Մեկնարկը տրված է, ճախրանքը սկսում են Յուքոմի աջակցությամբ դրոններ վարել սովորող երեխաները։ Յուքոմի գլխավոր տնօրենը առաջին դեմքով է հետևում երեխաների հմտություններին։ Այստեղ ժամանակն է կարևոր։ Անդրոն համայնքն է պատանիների համար դրոնների վարման անվճար կրթական ծրագիրը կազմակերպում։ Համայնքի հիմնադիր Հայկ Կարապետյանի խոսքով Յուքոմի աջակցությունը ստանալուց հետո ավելի զարգացած կրթական ծրագիր ունեն։ Մի քանի աշակերտ մի դրոնով ու այդ դրոնը երբ որ կոտրվում էր, արդեն այլ միջոցներ չունեինք, որ կարողանայինք վարենք։ Հիմա շնորհիվ Յուքոմի աջակցության մենք ունենք արդեն տարբեր սարքավորումներ, համատեղ անցկացրեցինք միջազգային մրցարշավ Հայաստանում։ Երեխաները նախ վարժասարքով են սովորում դրոն վարել, հետո ծրագրային մասին ծանոթանում։ Մեկ ընկավ։ Վերջին փուլում իրենք իրենց դրոններն են պատրաստում ու անցնում դաշտային մարզումների։ Այս ոլորտը նրա մասին չի, որ մի անգամ սովորում ես ու վերջ լրիվ տիրապետում ես, պետք են ստաբիլ պարամունքներ ու այդպես կարանք հասնենք արդյունքի։ 15-ամյա Սարգիսն ու ընկերները չեն թաքցնում, ամեն պարապմունքի նոր ոգևորությամբ են մոտենում գործին։ Երազանքը միջազգային մրցաշարերում հաղթելն է։ Ամեն շաբաթ գալիս ենք ստեղ, հավաքում ենք, քշում ենք, պարապում ենք, որ ապագայում գնանք այլ երկրներ ու մասնակցենք ավելի խոշոր մրցույթների։ Յուքոմի գլխավոր տնօրենը հավատում է երեխաների երազանքը կկատարվի, երեխաներն էլ Հայաստանի լավագույն մասնագետները կդառնան։ Որ մենք ցկտում ենք ու աշխատում ենք ու հավատում ենք, որ այսպիսի կադրերը պետք է պատրաստվին փոքր տարիքից, որ ապագայում ոչ թե միան խոսենք, ուզում ենք տեսնել զարգացած տվային ինչ որ այլ տեսակի տնտեսություն եւ Հայաստան, այլ այս երեխեքը լինեն այն երիտասարդները, այն հասունացած մարդիկ, որ ղեկը վերցնեն իրենց ձեռքը ու շարունակեն աշխատեն, այսպես սովորացնեն ու ապահովեն այն տվային աշխարհում այն տեսլականը, որ Հայաստանը ուզում է իրեն գտնի տեսնի։ Դրոնների հետ աշխատելիս բազմակողմանի զարգանում են երեխաները, նոր հմտություններ ստանում ապագայի համար, նկատում է Ռալֆ Իրիկյանը։ Ակնթարթային պետք է որոշումներ կայացնեն ու պետք է շատ ճկուն լինի իրենց մտածելակերպը։ Այս ամենը իրենց օգնում է, որ իրենց մտածելակերպը զարգանա, ավելի ճկուն դառնա։ Իրիկյանը համոզված է կրթական այս ծրագիրը ամրապնդում է Հայաստանի դիրքերը որպես նորարարական ու տեխնոլոգիական կենտրոն։ Ալբերտ Սերոբյան, Էլեն Յահինյան, Հայլուր։